Իսկ հիմա սիրելիներ, զիմավորեք մեր հաջորդ մասնակցին, նույն ինքը Թամարա Պետրոսյանին։ Բարև ձեզ, բարև ձեզ, ինչ եք անում էստեղ, ինչ պիտի անեմ, եկել եմ երգեմ, ոյ, լուրջ եք ասում, բա ինչ եք երգելու։ Երգելու եմ սիրո մասին երգ նվիրված էստրադային լեգենդա։ Մենք 70-ականների շողբ։ Գուցե այդ մոդնի շարունակեր, իսկ ես դեմոդեն չեմ սիրում։ Էստրադային լեգենդա։ Էստրադային լեգենդա ժողովրդական ազգագրական։ Ձեզ պակասում է Արտեմի Այվազյանը։ Վաղուցեք երգում։ Շատ վաղուց եմ երգում, ես չեմ հիշում քանի տարեկան եմ, այդպես, հիմա մի քիչ հուզվում եմ, գնամ ամել սևակը սպասում է, ոնց դուք սևակի համար եք եկել, ավելորդ հարցեր եք տալիս, ինչ անեն իմ աշխատանքն էլ էտա, դե լավ, դե դուք աշխատեք, ես գնամ էլի սպասում է, ես էլ մի հատ բռնեք, խնդրում եմ։ Տոմանը։ Հիմա իմ աչքերի մեջ քեզանից փոխանցված արևն է, կա երջանկության մի բանաձև, երկուսով կյանքին ասել բարև սիրով։ Բարև ձեզ։ Բարև Թոմաս։ Թամարա Պետրոսյան, քաղաք Ստեփանակերտ, Արցախ, շատ տարեկան։ Չեմ հիշում քանի տարեկան ես։ Թոմ ջան։ Դե պատմեք ձեր մասին, Թոմա ջան։ Ինչ պատմեմ, նպատակս բավականին մաքուր է, որովհետև այստեղ հավաքվել են իմ կյանքի տղամարդիկ։ Արփի ջան, դու դրա մեջ չես մտնում։ Դեր։ Խնդրեմ, եկեք ծափահարենք իմ անցյալը, Գրիշա։ Իմ ապագան, Ավետը։ Թոմա, I love you։ Եվ սիրո ձայնը թող հնչի հավերջ, եվ արձագանքի մեր սրտի մեջ, հենց մեր սիրո ձայնն անվերջ։ Դասական դարձած սևակս։ Գնաց, ձերիցդ գնաց, Թոմաս։ Եվ քանի որ սա ինձ համար շատ մեծ հնարավորություն էր, ես չէի կարող թողնել, որ երրորդ անգամ բախտս գա կողքովս վազի անցնի գնա, դրա համար կուզենայի մի փոքր երգել ձեզ համար, սիրելի։ Մեծ հաճույքով կլսենք հո կյանքի բոլոր տղամարդիկ թող լսեն։ Մաթենա, Մաթենա, մեր տրանը ճող թութենա, ես էվ տղենը սեցեք, կյակ ուր ծրածը կթենա, ես էվ տղենը սեցեք, կյակ ուր ծրածը կթենա, Մաթենա, Մաթենա, մեր տրանը ճող թութենա, սիրած նենա, սիրած են, աշկերը հոպ կթենա, սիրած նենա, սիրած են, աշկերը հոպ կթենա, Մաթենա։ Վաղ ջան, Թոմ, քեզ ոչ մի տղա արժանի չի, գնա։ Ես էլ եմ տաց։ Ոչ անցյալը տեր մի բան, ոչ տացական, ապագա չունես։ Ոնց չունեմ, հույսս ապագանը։ Ունես, ավը տանեմ, ամենալավը։ Թոմ ջան։ Բայ, Սևակ ջան, բան ես ուզում ասես։ Ներողություն։ Ես ինչ բանա բան ես ուզում ասես։ Հա, մի բան ասա։ Սևակ, սկաժի։ Թոմ ջան, շատ սիրուն երգեցիս, միջայրս, շատ սիրուն։ Ալեքսանդր Մանասյան, Մթենա։ Մթենա։ Լսի, կինս քեզ նվեր ունի։ Քեզ անը վիրում ինձ։ Սիրո ձայնը թող հնչի հավերջ, իր արձագանքի մեր սրտի մեջ, հենց մեր սիրո ձայնն անվերջ։
Բարձր, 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 բարձր. Կարող է կինը մատանի է բերել, սևակի հոտ։ Եվ տարոսիկը, տարոսիկը։ Ձեր հարսանիք, ինչ ձեր։ Տարոսիկ ես։ Այդը չոքել, չոքել ես, մինչև ես չոքել։ Տարոսիկ։ Եթե կորան տարոսեք ես, տարոսեք ես, տարոսեք ես, տարոսեք ես, տարոսեք ես, տարոսեք ես, տարոսիքն էլ չի ուզում կեզ բաց թողնի, տես է, մի տես է, շնորակալություն կասես կնոչեց, Սևակ ջան. Իսկ Սևոն ու Արփին դեռ իրենց չձայնագրած երգից ուզում են պատասխան, քավորի պատասխան. Ապա, ենք սիրուն երգ ունենք Տոմ ջան քո համար. Ապա. Նման ծաղիկ դու ես ազնիվ գեղեցիկ, աննման ծաղիկ դու ես ազնիվ գեղեցիկ, Հայրը տնդիր, մայրը տնդիր, դուն ընդիր, Հայրը տնդիր, մայրը տնդիր, դուն ընդիր. Շնորհակալ եմ անչափ, շատ գեղեցիկ տարոսիկ է, ինչպես կարապի պես, ինչքան էլ անհամեստ է հնչում, թող մի քիչ ինձ գովամ էլի, կինդ էլ լսի, շնորհակալություն կփոխանցես կնոջը, անպայման ես կդնեմ այս տարոսիկը իմ բարձի տակ և կկիսվեմ, թե ում եմ տեսել երազում։ Տոմ, մենք ես Շնորհակալ եմ շատ, ես էլ ձեզ, Սևակ ջան։ Մենք ջայնամ ես։ Սիրո ձայնը թող հնչի ավելջ,